Հայր ջան, բարի օր։ Ուրեմն քանի որ ամբողջ օրվա ընթացքում հանդիպումներ ենք ունենում, կախված հայահավաքի կազմակերպչական ծրագրային խնդիրների հետ, եւ նաեւ տարբեր հրավերներ կլինեն, ինչպես այսօր հրավիրված է Աժելա Թոմասյանի մոտ, իհարկե այնտեղ խոսակցությունը մի քիչ շեղվեց եւ ես ճիշտ ասած տրամադրված էի գնացել ավելի շատ հայահավաքի մասին խոսալու համար, բայց ասեմ ձեզ, որ իհարկե լրատվամիջոցները, տարբեր ուրեմն մեդիա դաշտի ներկայացուցիչներ ունեն իրենց մոտեցումները, իրենց կարծիքը, ինչը չի կարող մեզ շեղել մեր ուրեմն նպատակից։ Իսկ մեր նպատակը մենք հստակ եւ հայերենով, պարզ հայերենով շարադրել ենք։ Այսօր դրված է հայոց հարցը եւ իմ համար գոյություն չունեն հին, նախկին, նոր, ապագա եւ այլն, երբ որ ավելի ճիշտ ապագան հենց ամենամեծ նշանակություն ունի ապագան, մեր երկրի, մեր հայրենիքի ապագան, որը վտանգված է։ Եվ մենք ունենք մի խնդիր։ Այս գահավիժումը, որ սկսել են ներկա դավադիր իշխանությունները կանգնեցնել, որպեսզի կարողանանք կառուցենք մեր ապագան։ Հայոց հարցը փոխել է իր ուրեմն նշանակությունը այսօր, որովհետև իրոք հայոց հարցն է դրված սեղանին։ Իրոք մեր հայոց հարցն է դրված սեղանին։ Եվ դրա համար էլ մեր ուրեմն հավաքի անունը ոչ թե հանրահավաք է, ոչ թե միտինգ է, այլ հայահավաք է, որովհետև հայոց հարցն է դրված սեղանին։ Իհարկե հաշվի առնելով շատ գործոններ, այդ թվում եւ գեոպոլիտիկան եւ մնացած բոլոր ուրեմն հարևանները, մեր աշխարհում տիրող ուրեմն գերուժերը եւ ամեն ինչ։ Հայահավաքը ունի մի նպատակ՝ կանգնեցնել այսօր հայատյաց այս իշխանության ազգադավ գործունեությունը, ձևավորել ժամանակավոր կառավարություն, որը կապահովի երկրի ներքին եւ արտաքին անվտանգությունը, երկրում կձևավորվի կարգապահություն, որի կարոտն ենք մենք, կներեք բառիս համար այս բարդակ վիճակը, օտար բառ եմ օգտագործում, այս ամենաթողությունը, այս ամեն ինչը կվերացվի, այս արտասահմանից ներգործությունը ազգակործան, այս գործունեությունները կկանգնեցվի, կստեղծվի բարենպաստ մթնոլորտ, որտեղ կձևավորվեն այն քաղաքական ուժերը եւ կներկայացվի այնպիսի մոդել քաղաքական կառավարման, որը կնպաստի Հայաստանի վերականգնմանը, որտեղ այսօր փլուզվել է Հայաստանը, մեր զինված ուժերից սկսած, մնացած ամեն ինչով վերջացած, այսօր փլուզվել է օտար երկրի գործակալների գործունեության արդյունքում, դա իմ անձնական կարծիքն է։ Եվ այդ կարծիքը շատ շատերը կիսում են մեր հետ։ Մեզ համար գոյություն չունի այդ ուրեմն եզրույթները արդեն մոդայիկ դարձած, մեզ փորձում են համոզել, հասկանում եք, որ հայի արգանդը չորացել է։ Եվ գոյություն ունի 1, 2, 3, 4 մարդ եւ շախմատի նման անդադ պիտի ռակիրովկա արվի եւ այլն, եւ երբ որ խոսում ես, ասենք գիտակից նորմալ մասնագետների եւ այլի մասին, ասում են, հետո Վենետրան ոչ մեկ չի ճանաչում։ Այսինքն այսօր պետք է ինչ-որ բանով ճանաչված լինի, իսկ եթե ներկայացնում ես այդ մարդկանց կյանքի փորձը, նրանց աշխատանքը, նրանց գործունեությունը, անպայման պետքա քեզ կամ ներկայի, կամ նորի, կամ ուրեմն հնի հետ կապեն, երբ որ նոր ես ասում, անմիջապես բերում են աչքդ են մցնում անփորձ ուրեմն այս այսօր իշխանության նստած այս անփորձ երիտասարդներին, որոնք նոր չեն։ Ով է նոր։ Փաշինյանն է նոր, հա։ Նիկոլ Փաշինյանը դա նոր է։ Դա հների հինն է, դրա ինչն է նոր։ Ասեք ո՞նց եք դուք ասում, որ դա նոր է։ 2008 թվականին ով էր ասպարեզում։ Ովքեր էին կազմակերպում այդ ուրեմն միտինգներն ու ամեն ինչը։
Ինչ նոր, ինչն է, մենք խոսում ենք հայերի մասին։ Մենք խոսում ենք հայոց հարցի մասին։ Մեր երկիրը այսօր վտանգված է, մեր գոյությունը վտանգված է։ Մենք այսօր չենք տիրապետում մեր սահմաններին։ Թշնամին այսօր ազատ շրջում է մեր սահմաններում։ Մենք տեսանք, որ այդ ամեն ինչը ապահովված չէր պատերազմից նույնիսկ առաջ, այսօր ես տեսանյութ եմ տեղադրել, որտեղ Փոլադով ինչ որ մեկը նկարում է սեպտեմբերի 26-ին Ղափան քաղաքը, Կապանը, ինքը ասում է Ղափան, Կապան քաղաքի փողոցները ասելով, որ սա գրադարանն է, սա SSAN է, եւ այդ ընթացքում նա լայվ որ գնում է, պարզ է միացված է իր գեոլոկացիան հեռախոսի եւ ամեն ինչը որ նա բարձրաձայնում է, ասում է հիմա ես կանգնած եմ գրադարանի մոտ, հա, այդտեղ ովքեր որ նրան պատվիրել են այդ տեսանյութը անել, Փոլադով ով է, չգիտեմ, այդտեղ ֆիքսվում է այդ գեոլոկացիայով ֆիքսվում է կոորդինատները, որտեղ են կանգնած։ Արդյոք դա չի արվել նրա համար, որպեսզի պետք եղած դեպքում հենց կոնկրետ այդ կոորդինատի վրա, որտեղ որ իրանք ցանկություն ունեն ուրեմն հրթիռ ուղարկելու գնար հենց այդտեղ։ Մի կողմ դնենք այդ իրենց լրտեսական ուրեմն անութաչու սարքերը եւ այլն։ Մարդը կոնկրետ կանգնած ֆիզիկապես նկարում է եւ չի էլ թաքցնում, որ նկարում է այն ադրբեջանցիների համար, ովքեր նախորոք իբրև այդտեղ ապրել են եւ այլն։ Տեսանյութը տեղադրված է իմեջում, կարող եք ծանոթանալ եւ ամսաթիվը նայել։ Մենք խոսում ենք հայոց հարցի մասին, մենք խոսում ենք մեր երեխաների, մեր սերունդների ապագայի մասին։ Մենք խոսում ենք մեր անվտանգության մասին, մենք խոսում ենք մեր անկախության, մեր երկրի անձեռնմխելիության մասին։ Ինչ հին նոր ներկա ապագայի մասին եք խոսում։ Հները։ Ինչ է նշանակում հինը։ Ես հին եմ։ Եթե ես տարիքով 50 տարեկան եմ, հին եմ համարվում, թե ես նոր եմ։ Եթե հների հետ ինչ-որ կապ չունեմ, այդ ձեր ասած հների հետ, ուրեմն ես նոր եմ։ Ու ես հայ եմ։ Մենք խոսում ենք հայերի մասին, մենք խոսում ենք մեր հայրենիքի մասին։ Կուսակցությունների մասին էլ չենք խոսում։ Եթե ես ասում եմ կուսակցական, այս կուսակցականությունը չեմ ընդունում նրա համար, որովհետև ես պարզ օրինակները բերում եմ ինչի համար։ Երբ որ դուք գնացիք նախորդ ձեր այսպես կոչված ժողովրդական ընտրություններում, ընտրեցիք Նիկոլ Փաշինյանի անունի տակ 88 հոգի, այդ 87-ին չէիք ճանաչում։ Եվ այդպես բախտի քմահաճույքին հանձնեցիք երկիրը, եւ մենք տեսանք, հա, իրանք չեն էլ թաքցնում, եթե ասում եմ սպիտակ թուղթել բերի Փաշինյանը, ես տակը կստորագրեմ, եւ դա ձեր ազգային ժողովի դեպուտատ է, որ պատրաստ է ստորագրել թղթի, ու ստորագրեցին երկիրը հանձնելու թղթի տակ։ Փաստորեն իրենց համաձայնությունը տվեցին։ Անպայման չի, որ տակը ստորագրությունը չկա։ Եթե նա ասում է, որ ինքը ինքնուրույն մարդ չի, որ նա այնտեղ ընդամենը սպիտակ թղթի տակ ստորագրող է, ապա դուք պետք է հասկանաք, թե նրանք ինչ անլուրջ են վերաբերում ազգային ժողովը, որ պետք է լինի ամենա ուրեմն լուրջ վերաբերվողը ազգային հարցերին, երկրի հարցերին, տեսեք ինչ անլուրջ մարդիկ են ընդեղ նստած, լսեք նրանց ինտերվյուները, տեսեք ինչպես են նրանք ջոկողություն դնում, սրա հարցին ուզում եմ պատասխանեմ, սրա հարցին չեմ ուզում պատասխանեմ, ինչ իրան ձեռ է տալի, ինչ իրան ձեռ չի տալիս։ Դրա համար ենք մենք հրավիրում հայ ավակ։ Մենք ոչ անունը դրել ենք հին, նոր, ոչ ասում ենք, որ կուսակցական չպիտի լինեք կամ պետքա լինեք, մենք ասում ենք ներկայացեք հայ ավակին որպես հայ, որպես երկրի քաղաքացի, որպես մարդ, ում սիրտը ցավում է ներկա իրավիճակը, ինչ որ կան, իրոք մարդիկ կան, ում սա ձեռ է տալիս։ Այս ինչ որ հիմա կատարվում է, ինչ որ մեկին իրոք ձեռ է տալիս։ Եթե ինչ որ մեկին ձեռք է տալիս, նա թշնամի է։ Ես ուրիշ որակում չեմ կարող տալ։ Մենակ թշնամուն կարող է ձեռ տալ այս անտեր վիճակը։ Այս խեղճացած, այս թուլացած, այս նսեմացած ուրեմն իշխանությունները։ Մենք ընդամենը ասում ենք, որ ոչ, չպետք է այդտեղ լինի։ Մեր արժանապատվությունը պետք է վերականգնվի։
Որովհետև այն մարդիկ ովքեր գալու են այնտեղ, իրենք իրենց արժանապատվությունը գետով չեն տվել։ Այս սրանք, որոնք նստած են իշխանությունը, իրենք իրենցը տվել են եւ համարում են, որ մերն էլ իրենց հետ ուրեմն գցել են ոտնատակ, բայց այդպես չի։ Լիքն են ու շատ են արժանապատիվ հայերը, որոնք որ կապ չունեն ներկա իշխանությունների ուրեմն կատարած քայլերի հետ։ Եվ նրանք ըմբոստանալու են։ Եվ նրանք իրենց խոսքը ասելու են, մենք ընդամենը դա կազմակերպում ենք, որպեսզի մարդիկ գան ասելու հենց դա։ Ոչ թե գան այս կամ այն կուսակցական, ուրեմն տոմսի պարտավորություն որպես, կամ այս կամ այն կուսակցության ուրեմն կոչով, կամ այս կամ այն անհատի կուրքի լիդերի անպայման ուրեմն հրահանգով։ Այլ գան որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ վերջ դնենք այս խայտարակությանը։ Եվ սկիզբ դնենք մեր երկրի ես հավատացած եմ լուսավոր ու լավ ապագային, հզոր ապագային։ Լինելու է դա։ Երբ որ մեզ ժամանակին ասեին 80-ական թվականներին ասեին այն ինչ մեզ հաջողվեց անել 90-ականի սկզբներին, շատ-շատերը էլի ցնդաբանություն էիք համարելու։ Երբ որ 15 թվականին մարդկանց ասեին, որ լինելու է պետություն Հայաստան, եւ այնտեղ մարդիկ ապրելու են եւ շատանալու են եւ հայ են մնալու եւ խոսելու են հայերեն եւ հայկական դպրոց են գնալու եւ եկեղեցին է նույնիսկ աշխատելու։ Շատ-շատերը տարակուսանքով կմոտենային։ Հիմա նույն ձև կարող է շաշ արչակ ինչ ես ասում, արդեն հայ-հայը գնացել, վայ-վայը մնացել է։ Ոչ։ Հենց նման մարդկանց վրա են հույսը դնում մեր երկրի թշնամիները։ Եվ մենք կապացուցենք, որ այդպես չի։ Ես հավատացած եմ։ Շատ-շատերն էլ կոչ են անում, ասում են, ինչի հունվարի 28-ին, ինչու եք այդքան ուշացնում։ Համախմբվել է պետք։ Ծրագիր է պետք ներկայացնել։ Հերիք է այս ժողովրդին դնեք ուրեմն գլխաքանակի տեղ։ Մարդկանց պետք է ցույց տրվի։ Ոչ միայն թե այսօր ինչ ենք անում։ Ասենք թե այսօր հեռացրեցինք իշխանություններին։ Այդ մարդիկ բաց չեն հարցնելու, բա վաղը։ Լավ, ասենք թե այսօր Նիկոլ Փաշինյանին հեռացրեցինք։ Բա վաղը։ Ինչ եք անելու վաղը։ Իսկ հենց այնպես բռնել գեղեցիկ խոսքերով, ուրեմն էլի ակաժներին լապշա կախելով, այսքան տարի լապշա են կախում մարդկանց ակաժներին։ Գալիս են ուրեմն այդ եթերների ժամանակ թվեր են ասում, հա տեսական զարգացման 16%-ի 844,348 տոննա եսի ինչ բանը, տես թվեր են ասում, հաստատ իմանալով, որ այս գյուղացի մարդը չի գնալու ստուգետ, ինչ է ասում, այդ ինչ 843,768 կիլոգրամի մասին է խոսքը։ Թիվը ուրեմն դե խելացի մարդ է, եթե թիվը ասում, ուրեմն ճիշտ է ասում, էլի ու այդպես ուրեմն հավաքում են այդ գիպնոզացնում են մարդկանց, հետո իրականում մարդը տեսնում փոսի մեջ է։ Իսկ մենք ասում ենք, որ պետք է ընկալելի հասկանալի ներկայացվի ծրագիր, մանրամասն, գոնե առայժմ այդ կարճաժամկետ ծրագիրը, թե ովքեր են լինելու, ինչ են անելու այդ ժամանակավոր կառավարությունը, ինչ նպատակ է դրվում, որքան ժամանակում, ինչ պետք է, այսինքն մանրամասն այս մարդկանց ընկալելի հասկացվի, ոչ թե անձի անուն ասվի ու ասվի, որ այս մարդը, աղբե դե գիտեք էլի ինքը այս մարդն է, ինքը սենց կանի, չէ, անցավ այդ ժամանակները, անցավ այդ ժամանակները, ես օրինակ կոնկրետ չեմ հավատում, որ կարելի է մեկ մարդու քմահաճույքին թողել երկրի ներկա իրավիճակում վստահել, որ մեկ մարդ կարողանա այդ ամեն ինչը շտկել։ Ես հավատում եմ, որ միասնական ու ամենանվիրված ուրեմն չխնայենք, ամեն մեկս ես չպիտի հույս ունենամ, որ իմ հարևան Պողոսը դա կանի, ես հանգիստ նստեմ տեղս։
Այ ես ինչ պետք է անեմ, որպեսզի շտկենք, որպեսզի այս գավիժումը կանգնեցնենք։ Եթե ես ինքս ինչ որ գործողություններ չձեռնարկեմ, չանեմ, մասնակից չլինեմ, ապա ամեն մեկը այդպես կարող է մտածել եւ ոչ ոք ոչինչ չանել։ Մենք ասում ենք դե հավաք էլի վաղ արեք։ Եթե դուք ուզում եք որևէ հավաք, որ գաք հրապարակում, հերթական անգամ լսեք ամպագորգոր խոստումներից բացի, թե ինչ վատն են այսօրվա իշխանությունները, դա արդեն գիտեն երկրի 100%-ը գիտեն, ուղղակի 30%-ը դա չի ուզում ընդունի, որտեղ մտածում է, որ իր մեղքը դրա մեջ կա։ Եթե ուզում եք գաք լսեք, թե ինչ վատ բաներ է արել ներկա իշխանությունը, դա էլ մենք բոլորս գիտենք։ Ավելորդ անգամ գալ պոդիումներից լսել այդ ամեն ինչը, դա դատարկ ժամանակի կորուստ է։ Այդ նույնը ոնց որ ես հիմա գնամ Լեննականից քայլեմ ու ասեմ տեսեք, ես հեսա քայլիս եմ, քայլելով այստեղ մերժում ենք Նիկոլին եւ այլն այսպես։ Չունենք հասկանում եք, այդ ժամանակը մենք իրոք չունենք։ Եվ երբ որ ասում ենք ամսի 28-ին հայա հավաք անենք, մենք նրա համար չենք ասում, որովհետև ասենք այդ օրը շատ է մեզ դուր գալի, հա, համընկնել է բանակի օրվա հետ, բայց մենք հաշվարկել ենք ինչ որ մի մարդկանցով խմբով հավաքվել ենք, հաշվարկել ենք, որ մինիմում այդքան ժամանակ է պետք, որպեսզի կարողանանք մշակել այնպիսի գոնե կարճաժամկետ ծրագիրը մարդկանց ներկայացնենք, գոնե գտնենք այն մարդկանց, ում կարելի է վստահել ժամանակավոր կառավարում է այս երկրի։ Ոչ թե Նիկոլին հանենք, աթոռը դատարկվի, Պողոսին դնենք տեղը, հետո որ մտածենք, բա ինչ ենք անելու, հիններ կա, բան, ինչա, սկսենք գցել բռնել, թե ում կարելի է դնել, ում չի կարելի դնել, կամ արդեն որոշած, ես հետս քայլել է, էսի բաներին ցրտին պալատկում է մնացել, էսի սենց հարել, ենին հենց հարել։ Մտածված, գիտակցված, մեջինը օգտագործենք, ստամոքսի հյութով չմտածենք, գլխի մեջ մեզ Աստված տվել է ուղեղ մտածելու օրգանը այստեղ է գտնվում, ոչ թե ստեղ։ Եթե ստեղ կուշտ է, ուրեմն մտածելու բան չունեմ։ Եթե իմ տունը տաք է, ուրեմն մտածելու բան չունեմ։ Այս դարպասից այն կողմ իմը չի։ Ես անցած անգամ ասեցի, բացատրեցի, որ ամեն մեկս պետք է արքա լինենք։ Արքա եւ համարենք, որ այս դիմացի տունը, այդ քո հակի շորը, այդ քո ունեցած գրպանի գումարը եւ ամեն ինչը իմն է։ Քանի դեռ այն քո մոտ է, այստեղ Հայաստանում։ Եվ ես կարիք չունեմ դա քեզանից խլեմ։ Գողանամ, խափեմ վերցնեմ, որ իմ ունեցվածքը չի ավարտվում իմ դարպասներով կամ իմ շքամուտքի դռնով։ Նորից բերեմ մեր Վարամի Սահակյան, հա, այն հայտնի ուրեմն ասած է, որ ասում է մեtlախ ենք, էլի, որտեղ մեր նույնիսկ շքամուտքի դիմաց այն մի մետր քառակուսին ենք մեtlախանում, չէ, մի քիչ էլ բարձր, որ գիշերը այդ շքամուտքին անծանոթ մեկը գա, ոտքը խփի, մթության մեջ ընկնի։ Մի ժամանակ շքամուտքում բաներ էինք դնում, մեր տնից լույս էինք քաշում, դնում էինք, որ ինքը իրան վառվում է մարդ գալուց, առօրը հենում տեսնում էինք լամպը չկա։ Հետո էլի ենք դնում, հետո դիմացից հարևաններ դնում, հետո կողքից հարևաններ դնում, ու այդպես շարունակ, այնքան դրեցինք, մինչև իրենք էլ հոգնեցին գողանալուց։ Գողացողով էր, պարզել շքամուտքով գնացող եկող մեկը պետք է լիներ, չէ։ Որը որ չէր համարում, որ այս շքամուտքի իրանն է, որտեվ իրա շքամուտքի դռնից ներս էր իրանը համարում։ Եվ մեր ազգի արգանդը չի չորացել։ 10-20 հոգի չկա այս ազգում ընդամենը, ով կարող են երկիր ղեկավարել։ Սուտ է դա, սուտ օրակարգ է։ Երկիրը նախկինների ժամանակ կասեն, դրանից առաջ կասեն, դրանից հետո կասեն, երկիրը ղեկավարում է ոչ թե 1-2 անձով, այ երկիրը ղեկավարվում է հիմա մի անձով։ Այ հիմա մի անձ է ղեկավարում, արդյունքը տեսակ։
Իսկ որ ասում են հները, հների ժամանակ լիքը աշխատող մարդիկ են եղել, լիքը, բա կարծում եք ովքեր են գործեր արել, հիմա էլ կան աշխատող մարդիկ, բայց ուղղակի հիմա բռնապետության այնպիսի մթնոլորտ է, որ մի հոգի որոշում է, գիշերը գնում է ստորագրում է, ինչ ազգ, ինչ ժողովուրդ ասելով ինքը նկատի ունեն իրեն, իր շորերն էլ մեջը կաշին, այդ կաշվից ներս ինչ որ կա, նա համարում ժողովուրդ, ինքը ասում է այն ինչ ուզում է ասի և անունը դնում է ժողովուրդն ասեց, իհարկե կա անուղեղների մի զանգված, ոնց որ այդ ազգային ժողովի այսպես կոչված պատգամավորը, որ ասեց, ինչ էլ ասեք, սպիտակ թուղթ էլ բերեք, ես տակը ստորագրում եմ, այդ մարդը խոսում է, որ այս իր վերջույթում, վերջույթ է այս իր մոտ, գլուխ չի, ոնց որ էսա վերջույթ կան, չէ վերջույթներ, ստեղ մեջը միսա, որ ինքը չունի իր եսը, սեփականը, իր կարծիքը չունի, եթե պատգամավորը իր կարծիքը չունի ու չի կարա արտահայտի, նա չի կարա երկիր ներկայացնի, նրա տեղը կարային դնեիք ռոբոտ, որը ուղղակի պետք եղած դեպքում այո կոճակը սեղմի և որ պետք է ոչ սեղմի ոչ կոճակը, հիմա տեխնիկան զարգացած է, կարելի այդպիսի, ուրեմն այդ կոճակներն էլ պետք չի, ինչի է պետք այդ կոճակները, մի տեղից թող ուրեմն որոշեն, են վերևը նստած մեկը որոշի, ինքը սեղմի, բոլորի տեղը այդ կոճակները սեղմվի։ Մենք խոսում ենք, երբ որ ես ասում եմ կուսակցականությունը պետք է վերացվի, ես չեմ ասում, որ կուսակցությունները չպիտի լինեն։ Բայց չպետք է երկիրը ղեկավարվի առաջնորդվի կուսակցական շահերով։ Եվ չպետք է մարդը, որը կուսակցության անդամ չի, հնարավորություն չունենա մասնակցի երկրի կառավարմանը։ Չպետք է ես ընտրական տարածքում հավաքեմ, ասենք 12,000 ձայնը։ Ես հավաքեմ 10,000 ձայն, Կարապետը հավաքի 1000 ձայն, Վարդուին հավաքի 500 ձայն, Սողոմոնը հավաքի 300 ձայն, Պողոսը հավաքի 200 ձայն։ Պողոս եք ասում, ինչ եք ասում։ Բայց ընտրվի Պողոսը, որովհետև իր կուսակցությունը ավելի շատ ձայն է հավաքել։ Հասկանում եք, մարդկանց շատ մեծամասնությունը չի հասկանում ես համամասնական եւ այլն, այդ ամեն ինչը չեն հասկանում։ Բայց այդ է սիստեմը, եթե ես հավաքել եմ իմ ընտրատեղամասում 12,000-ից 10,000-ի ձայնը, եւ իմ կուսակցությունը ցուցակով, որը ասում եմ, չի հավաքել բավականաչափ ուրեմն տոկոս, ապա այս ամբողջ ընտրատեղամասի ընտրողները պարտավոր են ուրեմն իրենց ներկայացուցիչ լինի այն վերջում թեկուզ 3 ձայն հավաքած ինչ-որ մեկ։ Որտեւ ինքը ցուցակում պետք եկած կուսակցության ցուցակում պետք եկած համարում է հերթականությամբ։ Այդ մասին ենք խոսում։ Այո, ես հավատում եմ, որ կարելի է, մեր տղամարդկանց նորից դիմում եմ, հայահավաքը ձեր համար է, տղերք։ Եթե չէ շալվարներս հանենք գնանք, շոտլանդացիները ճիշտ է հագնում են յուբկաներ, իրենց ազգային տարազի, բայց նրանք ավելի տղամարդ են, պետք եղած դեպքում, քանց թե շատ տղամարդիկ, որ շալվար են հագնում, բայց յուբկա էլ իրանց չի կարելի հագցնել։ Եվ դրա համար ես կոչ եմ անում մեր տղամարդկանց։ Մենք ցույց կտանք, որ մենք ենք մեր երկրի տերը, թե դա հենց այնպես խոսքեր է։ Մենք ենք տերը մեր երկրի, Տեր Նիկոլ, հա։ Դա նշանակում։ Երկրին տենց են տիրություն անում։ Երբ որ դու ասում ես ախպեր, ինչ ասի, գրպանից չկպնի, ինձնից հարկ չուզի, ինչ չասի փողոցում կարտոլ մի ծախի եւ այլն, ես գոհ եմ։ Տեսել եք էլի քանի անգամ եղել, այն շուկայի օրինակն եմ ես ուզում բերեմ, մասիվում ինչ որ շուկա էր, փակել էին, բոլորը սենց այդ կոկորտին վերջի բանոցը ճղում էին, ես ինչ իշխանություն, մենք գնացինք փողոց, փակեցինք, թքեմ ձեր երեսին բան,
Մեկ էլ հեռախոսը զանգեցին, ասին թույլ են տալի առևտուր անենք, այդ ցես խոցացողներ մեկ էսենց Նիկոլ ջան, ոտեր այդ լվանք ջուրը խմենք, մի անգամից, այսինքն։ Մի անգամից այդ փոփոխությունը, քանի որ լայվ էր գնում, չհասցրեցին մարդիկ ինչ-որ մի հատ սառ են բան, այս վիճակից որ պատրաստեին այդ մոմենտին այդ որ իրանց չի թողի առևտուր անեն, կոկորտը կրծեին, մեկ էլ որ ասեց, հա, վсё, դարավ ինքը բանը, ինչը, Գաբրիել հրեշտակապետը։ Դե ամութ է էլի ասեմ, լավ, ինքնասիրություն կա, թասիբ կա։ Հա ուզում են կապեն, էլի, վայ, մի բան ես ասում դու նախքին ես, վայ, մի բան ես ասում դու կարող է դու սրանցից ես, կարող է նրանցից ես։ Արա հայ, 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 հայ։ Հայ, հայ, հայ։ Կլինեն, պրովոկացիաներ էլ կլինեն, հեսա կսկսեն կեղտոտ, հոտվածներ և այլն, կսկսեն սևացնել, դրա համար ասում եմ, ոչ թե ընդունեք սա, որպես Արշակ Զաքարյանի կազմակերպած եսի մինչ, սա այդպես չի, ես օրական հանդիպում եմ 4-5 շատ պատկառելի մարդկանց հետ, որոնց դուք շուտով կտեսնեք, մարդիկ կասեն իրենց խոսքը, մասնագետներ են, 1000 տարվա փորձ ունեցող մարդիկ են, և կառավարման ոլորտում, և տնտեսության և այլ, և իհարկե ռազմական ոլորտում, որ շատ կարևոր է այսօր, մեր անվտանգությունը այսօր, կա մեկը որ կասի ապահովված է, կա մարդ որ ձեռը դնի խղճին ասի, որ մեր անվտանգությունը այսօր ապահովված է, հələ շուռուղցիներին հարցրեք, Այն որ տնից հանեցին, հələ գնացեք հարցեք, իրենց անվտանգությունը ինչքանով է ապահովված։ Կամ սահմանամերձ մոտիկ, որտեղ որ թուրքերը մոտիկացել են ու աշկները դրել են մեր հողի վրա, գնացեք այնտեղ հələ հարցեք, ինչքանով են ապահովված։ Կամ գնացեք մեր զինվորներին հարցրեք։ Հոբար ասում է, երկու հոգով ստե կանգնած ենք, մեզնից 60 մետրի վրա երկու հատ տանգ է, մի 30-40 հոգի դրան զորքն է, լավ ասում ասենց պին բրաններով, մենք երկու հատ ավտոմատ, մարդա 4 հատ մագազին, ստե կանգնած ենք, էդի պոստա այսօր համարվում, դիմացները երկու տանգ, ուրալներ, կամազներ, զորք, 50-60 մետրի վրա։ Կամ մարդ, որ իրոք կասի, որ այսօր մեր անվտանգությունը ապահովված է, կամ ինչ-որ քայլեր են ձեռնարկվում։ Այն դիշովի բաները, որ այդ վրանը հրապարակում խփել եք, բերեք այդ վրանը տարեք դրեք ուրեմն սաման, տղա ջան, այդ մեքենաները, որ փողոցում շարել ես, այդ մեքենաները ավելի օգուտ կտան վրանից, տար կանգնացրու երկու հոգի մեջը կքնեն։ Եղավ, այդ հիմար բաները, որ ասում են, այդ երկու վրանի հույսին են մնացել, էլի։ Հունվարի 28-ին ես որպես քաղաքացի առաջարկ եմ արել և այսօր շատ մարդիկ իրենք նույնպես այդ առաջարկը անում են, միանում են կամ իրենց կողմից են առանձին անում, որ այդ օրը կազմակերպենք հայահավաք ծրագրավորված նպատակը ունենք ներկայացնենք միջև այդ հանրությանը և հայությանը, և ժողովրդին և ազգին։ Այս 5 տարի ես խոսում եմ ազգ, ժողովուրդ, ուրեմն եզրույթների տարբերության մասին, վերջապես սկսվեց դա օգտագործվել նաև շատ-շատերի կողմից։ Վերջապես հասկացան, որ կա տարբերություն։ Մեզ ազգային երկիր լինելուց այն կողմ ոչ մի ալտերնատիվ չունենք, ուղղակի չունենք։ Ազգային կարգապահություն, ասում են ազգային դիկտատուրան սխալ բառ է, բռնապետությունն է, դիկտատուրան այսօր է, երբ որ օրենքներ են անում հատուկ ինչ-որ մարդու պաշտպանելու, իր շահերը պաշտպանելու, իր աթոռը պաշտպանելու համար, երբ որ այսօր ամբողջ ոստիկանական զորքը պաշտպանում է մի մարդու, դիկտատուրան դա է։
Ես օրինակ չեմ պատկերացնում ինչի է պետք այդ քանակությամբ ոստիկանական զորք այս պստիկ երկրում։ Ինչի համար։ Ինչի համար։ Կարա լինի իրական ազգային գվարդիա, որը որ Աստված մի արասե բնական աղետներին եւ այլն անմիջապես հավաքվում է կամ լինում են ներքին ինչ-որ խնդիրներ կամ արտաքին խնդիրներ, անմիջապես հավաքվում է ազգային գվարդիան եւ կատարում է իր արժեվ ոչ թե այսօր երկրներ կան, որ ազգային գվարդիաներ ունեն, որ էլի ծառայում են մի մարդու բանակին։ Այդպես չի, իրական ազգային գվարդիան դա չի։ Ես տեսել եմ իրական ազգային գվարդիան, որտեղ ես չեմ խոսում մեր կազմակերպության մասին, բացարձակապես։ Հետո որ ասում ենք հայոց ազգային գվարդիա, դա չի նշանակում, ես հիմա խոսում դրա մասին։ Ես պետականության, անկախության ապահովման, մենք խոսում ենք ազգ բանակի մասին, դա է ազգային գվարդիան։ Մենք խոսում ենք, որ ամեն հայ տղամարդ իր զենք ու զրահ պետք է ունենա իր տանը։ Դա իմ մոտեցումն է, դա անձնական մոտեցում է, որ պետք եղած դեպքում ոչ թե մնա ինչ որ մի ուրեմն զին կոմիսարի կամ մյուսի հույսին, այլ ինք զենք ու զրահն առնի ու հասնի որտեղ որ պետք է հասնի։ Ու չասի ինչ չտարան, գնացի, սպասեցի, գրվեցի, եկա տունը նստեցի 44 օր, ինչ չտարան։ Արդարացվի այդպես։ Այդպես չի լինել։ Մենք իրոք պետք է ազգանակ լինենք, մենք չունենք ուրիշ ձև։ Մենք չունենք այնքան ուրեմն այնքանակության բնակչություն, որ մենք կարողանանք ուղղակի ժամկետային բանակով պահել ուրեմն երկրի անվտանգությունը։ Հնարավոր չի։ Ես նորից ուզում եմ ներկայացնեմ իմ պատկերացումը, ես ասել եմ, որ չխոսամ, որպեսզի հետո խոսա արդեն կազմ կոմիտեն, որը ստեղծվում է արդեն։ Չնայած սխալ կանեմ ներկայացնեմ, էլի կստացի, որ ես իմ անձնական կարծիքը ոնց որ ասած բրդում եմ առաջ։ Տենց չպետք է լինի։ Դրա համար եւս մի երկու օր կհամբերեք, ձեզ կներկայացվի այն տեսլականը, որ մենք ունենք, թե ինչպես պետք է երկիրը փրկենք։ Իսկ երկիրը պետք է փրկել։ Հիմա է պետք փրկել։ Վաղը կարող է ուշ լինել։ Եվ մենք հիմա աշխատում ենք։ Եթե մենք նշանակել ենք հայ հավաքի օրը հունվարի 28-ին, չի նշանակում, որ մենք ձեռքներս ծալած նստել ենք։ Ես սպասում եմ, երբ այդ օրը գալու, որ գանք հրապարակում, վերցնենք ռուպորները ու գորանք առանց Պողոսի կամ Պետրոսի Հայաստան։ Չէ։ Մենք պատրաստվում ենք շատ ավելի լուրջ այս հարցին մոտեցում տալ։ Եվ սա պետք է լինի անկախ քո կուսակցական պատկանելիությունից, անկախ քո նախկին ներկա ապագա լինելուց։ Սա հայի խնդիր է։ Հերիքի հետ հորինված օրակարգերով նախքին, ներկա, էսեն փչացնեք ամեն ինչ։ Փորձեք փչացնել, չի ստացվելու։ Եվ դրա համար էլ ընտրված է հայը հավաք։ Այստեղ գալու է հայը։ Ես հայ եմ եւ ներկա եմ լինելու հայը հավաքին։ Թե ես ինչ կազմակերպության անդամ եմ, թե ես ինչ կուսակցության ուրեմն գրքույկ ունեմ, թե ես ինչ ուրեմն հասարակական կազմակերպության ներկայացուցիչ եմ, թե ես նախկինում ինչ եմ աշխատել, թե ես հիմա ինչ աշխատանք ունեմ, թե ես լավ եմ ապրում, թե վատ եմ ապրում։ Այդ ամեն ինչը այստեղ նշանակություն չունի, այստեղ նշանակություն ունի արդյոք ես առաջնորդվում եմ ազգային շահերով, այսինքն հայ եմ եւ իմ համար առաջնային ազգային շահն է, թե ես առաջնորդվում եմ ինչ-որ կուսակցության, ինչ-որ խմբավորման, ինչ-որ խունտայի կամ ինչ-որ նեղ անձնական շահերով։ Այս է տարբերությունը հայահավաքի եւ հանրահավաքների եւ միտինգների եւ մնացածի։ Եվ բոլոր ովքեր որ առաջնորդվում են ազգային շահերով, ովքեր ապրում են ազգային գաղափարախոսությամբ,
ովքեր հասկանում են, որ երկրի ապագան կախված է նաև իրենցից, եւ ովքեր իրենց համարում են հայ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որտեղ այո կան ոչ հայ, այլ ազգի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնք իրենց գործունեությամբ են ապացուցել պետք եղած դեպքում շատ ազգությամբ հայերից էլ ավելի լավ են պաշտպանել հայրենիքը պետք եղած դեպքում։ Եթե ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ կարևորում եմ ազգային շահը, որտեղ Հայաստանի Հանրապետությունն ունի ազգային շահ, ապա ես կանգնում եմ դրա պաշտպանության համար, որտեղ երկրի լինել չլինելուց կախված է ոչ միայն հայ ազգիների, այլ Հայաստանում ապրող բոլոր լիիրավ քաղաքացիների լինել չլինելը։ Անձի պաշտամունքը դրեք մի կողմ, դրա համար է կործանվում մեր երկիրը։ Նույնիսկ մարդիկ, ովքեր ինձ գրում են, Արշակ, ես քեզ հավատում եմ, դրա համար կգամ, չէ ախպեր, ինձ հավատալու համար մի արի, խնդրում եմ, եթե դու ինձ ես հավատում, մի արի, կարող է ես քեզ խաբեմ, կարող է վաղը իմ երեխային տանեն, դանակը դնեն վզին, եւ դրանով ինձ խեղճացնեն, եւ ստիպեն անել մի բան, որ ես չէի անի, բայց կարող է ինձ գտնեն ձևը, հասկանում եք։ Եվ եթե դու գալիս եք անձի համար, դա անձի պաշտամունք է, անձին կարելի է գտնել, շատ հազվագյուտ մարդիկ կան, որ անկոտրուն ոչ մի բանով չի կարելի դրանց կոտրել, հասկանում եք։ Ես սա ոչ թե ասում եմ, որպես դուք իրականություն ունեք, այլ ասում եմ, որ օրինակ եմ բերում։ Իսկ եթե դու ընդեղ գալիս ես գաղափարի համար, իսկ ընդեղ եթե դու գալիս ես ազգային շահի համար, ոչ ազգային շահը, ոչ գաղափարը չեն կարող վախեցնել, ուրեմն փչացնել, սևացնել։ Չնայած փորձերը արվում է։ Փորձերը արվել է հենց արժային արժեքները մեր արժեզրկելով, տեսեք ինչերի հասան։ Արժե համակարգը փչացնելով տեսեք ինչերի հասան։ Բայց դա ավելի դժվար է, քան թե անձին։ Դրա համար սիրելիներս, որ գրում ես Արշակ, ես որ դու ես ասում կգամ, չէ, մի արի ախպեր, իմ ասածով մի արի, խնդրում եմ, երբ որ կներկայացվի ամբողջ ծրագիրը, երբ որ կներկայացվի անելիքները, գործողությունները եւ այլն, եւ դու դա կընդունես որպես քո գնում ենք երկրի հարցը լուծելու։ Եթե դու գալիս ես իմ համար, ես գնամ, դու իմ հետևից գնալու ես ընդեղից։ Ինձ տանեն քաղմաս, դու գալու ես քաղմաս։ Չէ, ախպեր։ Ես կոչ եմ անում, այդ օրը ում ուզում է տանեն, ուր ուզում է տանեն։ Գործը կիսատ չենք թողելու, չենք գնալու մեր ընկերոջը հանենք։ Չենք մեռնի, ինձ կտանեն Պողոսին, Պետրոսին, Մարտիրոսին, մի երկու հատ էլ ավել սուրճ կխմենք ընդեղ։ Եթե նպատակ կա, եթե դրված է, որ այս բարձունքը պիտի գնանք, այն օրինակ վերսեք մեր ընկերներից։ Ես միշտ օրինակ եմ բերում Մարտունիի բարձունքներից մեկը 3 եղբայր կան Մարտունիում, 2-ը զոհված են։ Մեկն էլ ծառայում էր մինչև վերջերս։ Անունով չեմ ասի հիմա, ասել եմ ժամանակին։ Երբ որ մի եղբորը խփում են, նա մյուս եղբայրը համբուրում է եղբոր ճակատը, թողնում նրան վիրավոր, որպեսզի ջոկատի ավելի ոչ կարևոր անդամները հանեն մարտի դաշտից, ինքը իր հարազատ եղբորը թողում է, բարձանում է, բարձունքը գրավում է, այնտեղ է զոհվում է, որովհետև կար դրված նպատակը բարձունքը թշնամուց Երրորդ եղբայրը կտրվում է անդադ, դրա համար եմ ես նորից կրկնում։ Երրորդ եղբայրը, 2 եղբայր զոհվեցին, բարձունքը գրավեցին։ Եվ 30 տարի երրորդ եղբայրը այդ բարձունքը պահում էր, ծառայելով զինված ուժերում, միջև որ դավադրաբար, սրիկայաբար, թշնամաբար հանձնվեց բարձունքը։ Եվ այսօր այնտեղ թուրքերն են։ Կրկին։
Եվ ուրեմն հերոստալիքներ կկանչեն, ուր կկանչեն, կգնամ, չեմ գնա, կապ չունի։ Ինձ հետևորդները իմ հիմնական ասելիքը էստեղ է ասվելու։ Որովհետև կախված հաղորդավարից, կախված ուրեմն թե ինչ հերոստալիք է, թե ում է պատկանում եւ այլն, կարող է շատ շեղումներ եւ այլն լինել։ Հիմնական ասելիքս, անկաշկանդ ասելիքս էստեղ է արվելու։ Սա համարեք, որ այն հարթակն է, որտեղ ես ազնվաբար ձեր հետ կիսվում եմ։ Ատելով այս հարթակը, մի անգամյան համաձայն լինելով Վիտալի Բալասանյանի հետ, որ Facebook-ը ընդհանրապես երբ որ դնենք ամեն ինչը ճիշտ ռեսերի վրա, քանի որ այսօր մարդիկ մնացել են այս հարթակով են մենակ շփվում։ Կարելի է մեր հայկական հարթակ ունենալ, մենք ունենք այդ ներուժը։ Մենք առևտրական երկրից դառնալու ենք արդյունաբերական երկիր։ Մենք ունենք ինքնաբավարարել սխալ բառ օգտագործեցի։ Մենք կարող ենք մեզ պահել, մենք ընդամենը 2.5 միլիոն ենք։ Մենք ունենք մի հարստություն, որ աշխարհը չունի, դա խմելու ջուրն է։ Մենք ունենք այնպիսի գյուղատնտեսական հնարավորություններ, որ աշխարհը չունի, մենք դա չենք օգտագործում։ Մեզ համար հեշտ է գնել թշնամուց այդ թունավորված լոլիկը եւ ավելի էժան վաճառել շուկայում, իսկ մեր գյուղացին չկարողանա իր արտադրած մաքուր օրգանիկ լոլիկը վաճառել, որտեղ ավելի թանկ է։ Մենք դառել ենք առևտրական։ Մենք պետք է առևտրական տնտեսությունը, առևտրի վրա հիմնված տնտեսությունը փոխենք արտադրողական, արդյունաբերական տնտեսության։ Ես մասնագետ չեմ, բայց կան մասնագետներ, որոնց հետ շփվում եմ, խոսում եմ եւ հասկանում եմ ճիշտը որն է։ Եվ այո, բոլոր ոլորտները պետք է մասնագետներ են։ Եթե ես կասեմ, որ ձեզ գյուղատնտեսություն կամ, չգիտեմ, մեկ այլ ոլորտ ես ղեկավարեմ, դուք ինձ պետք է թույլ չտաք։ Արշակ ջան, կլինի դու գնաս կինո նկարես։ Այդ պետք է լինի։ Այդ դա կլինի արդեն կարգապահություն։ Այսօր բոլորը զբաղված ենք սրանով, որտեղ կործանվում է, որտեղ ոչ ես կարամ կինո նկարեմ, ոչ կոշկակարը կարա կոշիկ կարի։ Այդ կոշիկը հագնելու տեղ չկա, եթե մեռնելու է։ Այդ նկարածս կինոն նայող չկա, ով պետք է նայի, թուրքերը գանլցվեն երկիր ու իմ նկարած կինոն նայեն։ Դրա համար ենք բոլորը զբաղվել այս ամենակեղտոտ գործով։ Բայց պետք է հասնենք նրան, որ բոլորս գնանք զբաղվենք մեր գործով։ Եվ հասնելու ենք դրան։ Սիրուն աչքերի կամ լավ գլխարկի կամ չգիտեմ ինչի համար ընտրություն չենք անելու։ Մասնագետները, փորձառու մասնագետները պետք է ղեկավարեն երկիրը, ոչ թե լակոտ լուկուտին հանձնել, անփորձ քաշջանզարին հանձնել, թեկուզ լավ խոսացող, թեկուզ լավ հռետոր։ Եթե ինչ-որ մեկի դուր է գալի իմ խոսալը, չի նշանակում, որ ես կարամ երկիր ղեկավարեմ։ Դա պետք է հասկանանք։ Թե չէ հին նոր թուրքերեն ասած թազա թափ թազա, այսօր թազա թափ թազաներ են նստած եւ դրանով վախացնում են, ասում են, չէ, պիտի հները գան, թազը լավը չեն, չէ, այդպես բան չկա, այս երկրի արգանդը չի չորացել, այս երկիրը ընդամենը 10-20 հոգի չի ծնել, որ կարան լինեն կառավարություն, լիքն են մարդիկ, ովքեր ունակ են երկիր ղեկավարելու, ովքեր ունակ են տնտեսությունը զարգացնելու, որոնց միշտ օգտագործել են, գործանել են տվել, բայց որոնց ծրագրերը միշտ խափանել են, որպեսզի իրանք իրենց շահը պահեն։ Լիքն են տենց մարդիկ, որպես կանոն տեղակալներ եւ այլ են աշխատել։ Հիմնական գործը նրանք են արել։ Նույնիսկ ամենասովորական ոլորտներում միլպետները միշտ ովքեր էին լինում։ Գալիս էին 3 ամսով իրենց ավարն անում գնում էին, սովետի ժամանակից սկսված։ Բայց կան տեղականները, որ միշտ մնում էին, հանցագործ էին բռնում, սպանություններ էին բացահայտում եւ այլն եւ այլն։ Ես այդ օրինակով բերեցի։ Նույնը կարամ ասեմ Զորամասի հրամանատարից շատ բան է կախված։
Մեր սիրելի քյոխը ձեզ օրինակ։ Բայց զորամասեր կա, որ ոչ պակաս պինդ են մարտական գծով տեղակալի եւ այլի շնորհիվ։ Որ այնտեղ դնովի, ասենք, ես օրինակը բերեմ Քարվաճառում պատերազմի ժամանակ։ Զորամասի հրամանատարը մի օր այդ մասին մանրամասը կխոսեմ։ Ուղղակի չեմ ուզում հիմա որակում տալ, բայց սարսափելի էր։ Սարսափելի, խեղճ կատակություն էր ուղղակի։ Բայց զորամասում կային սպաներ, որոնք Քարվաճառը զորամասի հրամանատարի մեղքով հանձնած նույնիսկ դիրքերը հետ գրավեցին ու անառիկ պահեցին միջև դավաճան թուրք շունշան որդիկ առանց մի կարակոցի դա հանձնեցին իրենց թլպատ եղբայրներին։ Կան երկրում լիքն են ուժեղ հզոր հայեր, որոնց անունները միգուցե չգիտեք, ու երբ որ դա ասում ենք, մեզ մի վախացրեք, ինչպես այսօր ասվեց, որ բա նորերը էս չեն, չէ, էս չեն նորերը, այնքան լավ նորեր կան, եւ այդ նորերը հին են։ Մեջը կարող 60 տարեկան լինի, հիմա նա նորա թե հինա, 60 տարիա, որ 40 տարվա ղեկավարման փորձ ունի, նորա թե հինա, երբեք չի եղել, ասենք թե մեդիա դաշտի բանում, ինչա, խցիկների առաջ, ոչ մի ապուշ խոսք չի ասել, մի հիմար գործողություն չի արել, ձեռ առնելու առարկա չի եղել, որ գտան հարցեր տան, հետո ղժժան վրեն։ Հա լսեցիք ինչ ասեց, երեխան պետք է մեծանա եւ այլն եւ այլն։ Գլուխը կախ գործ արել, բա կարծում եք պետությունը ինքը իրան այդպես գնացել է, էլի, կամ մի հոգու շնորհք է այդ եղել։ Լիքն են նման մարդիկ, լիքը։ Եվ պետք է տրվի այդ մարդկանց հնարավորություն։ Եվ պետք է լինի լծակ ամենակարևորը, որ այդ հնարավորությունը իրանց ձեռքից անմիջապես վերցվի, եթե նրանք շեղվեն ազգային ծրագրից։ Եթե նրանք իրենց ազնական շահերը կամ նեղ շահերը ինչ-որ խմբավորման կամ նամանավան դրսի կգերադասեն ազգային շահերից։ Պետք է ունենանք այդ լծակը, ոչ թե այսօրվա նման կոստյումը հագցրեցիք, կապեցիք, կաշույտեղ հագելա, չիլնում վրայից անել, որտև այդ լծակները գոյություն չունեն, որտև այնպես արած, որ իր ստրուկներն են որոշում իր ստակատիրական համակարգը, չնայած որ ստրուկները որոշեն երևի սխալի դեպքում անեն, նույնիսկ այդ հնարավորությունը չունի։ Մի անձնա կարող է ինչ ուզում է անել ու արեց։ Ուրեմն բոլորս, ովքեր մեզ համարում ենք այս երկրի լիիրավ արժանապատիվ քաղաքացի, ի գործ լծվում ենք եւ գիտակցված գնում ենք հունվարի 28-ին մեր բանակի օրը ապացուցելու, որ մենք ենք բանակը, մենք ազգ բանակ ենք եւ մենք ենք որոշելու մեր երկրի ապագան, ոչ թե դրսից դերված ագենտները կամ սեփական նեղ շահերով առաջնորդվող խեղճուկրակները, որ հույսը դրել են իշխանության վրա, որ մի 2 կոպեկ փող աշխատեն, որ կյանքում մի անգամ էլ իրանք լավ մեքենայով ման գան, տուն առնեն, ռեստորան գնան։ Այսքանը ամեն օր էլ կխոսենք եւ ես հույսով եմ շուտով կմիանան նաեւ այն մարդիկ, ովքեր արդեն միացել են ֆիզիկապես եւ աշխատանք են տանում, մնում է որ նրանք նույնպես այսպես ասած հանդես գան իրենց ասելիքը այս գոնե այս հարթակում կիսվեն մեր քաղաքացիների, մեր հայերի հետ։ Այդքանը լավ եղեք, Աստված առաջ, ես հավատում եմ, միասնական մենք այս չարիքից է դուրս կգանք։ Հիշեք 15 թվականը եւ տեսեք որ ենք կանգնած մենք 94 թվականին
Եվ հավատացեք, որ սա վերջը չի, հաստատ վերջը չի։ Եթե ժամանակին կանգնացնենք իհարկե։